Բարի օր, ժողովուրդ ջան։ Արդեն երևի մշտական դիտորդները հասկանում են արդեն ինչի սենց այս ժամին մտավ, բանի որ արդեն համացացում հայտնվեց այս նորվա հայտարարությունը, որ արել է մեր կառավարությունը սեպտեմբերի 21-ի հետ կապված։ Ուրեմն եթե կառավարություն, եթե դուք պատրաստվում եք սեպտեմբերի 21-ին շքեղ տոնակատարություն, չգիտեմ ինչեր կազմակերպեք, ու դա նշվում է, որ զոհերի հիշատակին, ուրեմն լավ իմացեք, սև հրավառություն, սև տոնակատարություն մեր այս սկացող ծնողները կբերեն ձեր գլխին։ Մարդկանց պետ չէ այս տեսակի արհամարել ու մարդկանց պետ չէ այս տեսակի սենց վիրավորանք հասցնել։ Ինչ ա նշանակում զոհերի հիշատակին։ Տո դուք զոհ հարգող եք, տո դուք զոհի հիշատակ հարգող եք։ Մի քանի օր առաջ, երբ որ ազգային ժողովում հանդիպում էինք ունեցել այդ փակնիստում, Են Ալենն ասում էր, ես ձեր հետ կիսում եմ ձեր ցավը, ասում էր, ճիշտ է, ախպերիտ, ասում էր, արա այդ մեր ցավի հետ կիսվող տղեն այսօր է թմա կլուբներում տժմա, հրա, դուք լրիվ անուղ եղեք, մենակ, չգիտեմ, կարող է ժողովրդի մի մասը գիտի, մի մասը չգիտի, ես ասես ինֆորմացիայի կարգով այնու, որ ինձի հասել է, քանի որ իմ բարեկամ այդ կլուբը գիտեր, ճանաչում էր, ասեց ապեր այդ կլուբի մոտով անցնելուց, ասում էր ինձ լոզերս այթում էր մտնելուց, կոպիտ ասաց, ասում էր, բայց որ մենակ իմացա մուտքը $4,000, որ ասեցի, եթե մենակ 4,000 պիտի տամ մտնեմ, բայց ինչքան էլ պիտի ներսը խորդեմ, այսինքն արդեն պատկերացնում եք, մարդիկ այսօր ինչ թվեր են, ցաքու ցրիվանում, կայֆավատը լն, տժմ, գմփմ, հետո լսում են մենք ձեր ցավը ձեր հետ կիսում ենք, հարգելի ծնող, այս տեսակի եք կիսում դուք մեր ցավը, մի հատ հիմա սենց հայտարարության կարգով բան ասեմ, խնդրում եմ, էսի ես էլ ես երկրորդ լուրի հետ կապված, որ ասում են, պետ պատվերի շրջանակներում զինվորներին պատերազմի մասնակից վիրավոր տղեկին, որ պետ պատվերը հանած է, մինչև 2020-ին, ճիշտ ասած ես զանգել եմ, նախարարից հարցրել եմ, ասում այնպես բան չկա, բայց ես խնդրում եմ, այնում են ինձ, եթե կան զինվորներ, ովքեր որ դիմել են, բուժ հաստատություններ, ու իրանց նման պատասխան են տվե, խնդրում եմ ձեզ, քանի որ մեր լույսի ճրակ հասարակական կազմակերպությունը, իրավապաշտպան կազմակերպությունը ու մեր գործառույթների մեջ նաև մտնում է, որ վիրավորների իրավունքների պաշտպանությունը, ես խնդրում եմ տղեք, ցավները տանեմ, եթե ունեք նման հարցի առաջ կանգնել եք ու մոտեցել եք բուժ հաստատություն ու ձեզ ասել եմ պետ պատվերի շրջանակներում բոլոր բաները կանգնեցրած ա, սառեցված ա, այսպես ասած, մինչև 20, խնդրում եմ իմ հետ կապ հաստատեք, որ ուզենակ գիտեք տվյալներս կա, կարակ լույսի ճրակով էլ ուղարկեք, գրեք, կարանք հանդիպեք էլ գրասենյակում, ես ձեզ խնդրում եմ ես ամեն ինչին ուղղակի սենց մատերի արանքով չնայեք ու անպայման տրամարեք, որովհետև եթե դա իրականություն է, քանի որ ճիշտը նորից եմ շեշտում, նախարարի մակարդակ վրա ասեց, որ նման բան չկա, փորձենք հավատանք, բայց եթե կա, այդ հարցին կարելի է շատ ուրիշ ձևով անդրադառնալ, այսինքն, այդ եթե այսօրվա դրությամբ մեր զինվորներին, վիրավոր երեխեքին հնարավորություն չկա ֆինանսական, չգիտեմ ինչ պետ պատվերը կայնած, ուրեմն սես մի հատ առաջար, ուրեմն դե այսօրվանից կառավարություն, ուրեմն դեպուտատների, կառավարության անդամների, հլը մյատ այդ սոց փաթեթները սաղ կզրուացնեք, այսօր կդնեք այդ ձեր թանգանոց սիրուն շքեղ մեքենաները կհանեք, դրեք աճուրդով ծախեք, ագրասենը,
Kazakhnerin ekel enk, kren ktanen. Kdnek et zer mekhenanere k vacharek. Et yete petkan chunek, et esor es petutyun es sarsapheli vichaki mecha vor ankam zinvorneri gumar chuni hatkasnelu bujman hamar, uremen duk zer et amen inchi irantsnel phagek, to et amen inchits oktven mer erekhek. Ոչ թե դեպուտատները ինձ չի որ ձեռները քարի տակա, իրանք արան վճարով է դրանց հարցերը լուծեն։ Էդի կլինի ամենաճիշտ ու արդար որոշումը։ Ու մի հատ եմ ուզում մի բանի էլ ասեմ, որ ես այսքան վաղ գիտեք վարչապետի բոլոր ասացների կարամ ասեմ 90%-ը ես ասել եմ, որ մեզ միշտ սուտ են ասես, սուտ են ասես, սուտ են ասես, ես մենակ կսենք իրան ոչ մի հարցով չեմ հավատացել, մենակ մի հարցով եմ, իր այդ համամիտ, շատ համամիտ, որ ինքը ասելա, որ ժողովուրդն է, ժողովուրդը իր դատավճիռը կայացրել է, շատ ճիշտ եք ասում, ժողովուրդը իր դատավճիռը կայացրել է, ժողովուրդը ինքը իրան դատապարտել է մահապատժի։ Այո, այդ հարցում ձեր հետ համաձայն եմ։ Ժողովուրդը իրան դատապարտեց մահապատժի, որը որ այսօր ամեն ինչը մենք տեսնում ենք, այսօր տեսնում ենք արդեն վշտից մահացած ծնող Ադոյան Դավիթի հայրը մահացավ, ու սենց շատ-շատ վիճակներ։ Հիմա դուք վերջը կսկսեք հասկանալ, դա այսօր ժողովուրդ ցավներ տանեմ, նայեք, երկու գերեմ բերե, աշկները լուս, ծնողների, հարազատների, ես ուրախ եմ բոլորի վերադարձի համար, բայց նայեք ինչ կատարվեց, ընդամենը մի գերի տվեցին են, որ եկե մտել էր Մարտակերտ երկու գեր, արա բա որ 50 հոգին մտավ Սև Լճի կոմից, բան չի չգերև արեցիք, այդ 50 հոգու հետ հլը տեսեք քանի հոգի կփոխեիք, Խիչը գերև արեցիք դրանց, այսինքը ինչ ոնց հասկանանք ձեր չգերև արելու խնդ հարցը, ոնց կարակետի մեզի պատասխանեք, խիչը գերև արեցիք, խի գերև արեիք մեր եխիքի էք փոխեք, խի չեք արե, խի թուրքը սամանը չի անցը, իրա հողի մեջ, հա, ուրիշ մեկնաբանում չեմ կարում գտնեմ, Միատ խոսքեր էր Նժդեհի, որ են քրքջալու ու որ մարդիկ լացում են դերեսոր, ողբում են, մեկ միատ անվողնաշար կենթանի, սմը մարդիկ սովից էլ են մահանում, հաշ չուտենք, չէ, կեր, ես, եթե դու եսօր չես հասկնում, ինչի մասին ենք խոսում, ինչի համար ենք, Հայ ազգ, ես, ախր, ոնց ես իմ խոսքը ձեզ հասցնեմ, որ դու ում իմը չեմ ենակ, իմ ընգերների, իմ կողի, իմ, ես նույն սկի, ես նույն ծավիտեր, մարդկանց խոսքը ձեզի ոնց հասկասնեմ, որ դուք վերջապես ընկալեք, հասկանեք, որ արա ես ծավը մենք քաշում ենք, մեզ կպել է արդեն, մեզ չի կպնելու էլ, ձեզ ա կպնելու, ձեր երեխեքի հիմար եմ ես խոսում, որ վաղը ես նույն պրոբլեմը ձեր դուրը չգա, ասկցեք վերջապես էտի, եթե ես ուր կառավարությունը որոշումը արա ամսի 21-ին տոնակատարություն անի, արա գլխների ծև տոնակատարություն կբերեմ, արա ես չի չեք անում դուք մեր հետ, արա, ես ինչ ուզում եք սաղիս ինֆակտը խփի մեռնեք, դուք փորձեք, դուք փորձեք, տղեքի տարին չտվս տնաշ են էր սաղորը կայֆերի մեջ է կարա, հերիք չի, շատ չուրախցակ մի քիչ, ինչի վրեն եք ուրախտն, ծնողների արցունքի վրեն եք ուրախանում, մերերի բալա կանչերու վրեն եք ուրախանում, համբալներ, Ճիշտ է ինձ իմ ընկերները միշտ ասում են ախպեր մի ասա տենց, մի տեց, հրա բայց ոնց կարաս, ոնց ես ամեն ինչը, ոնց կարաս հանդուրժես, դուք փորձեք տոնակատարություն արեք,
Դուք այսօր մեռելուցը չեք ուզում հաշվեք ոչ աշխատանքային, որ մարդիկ կարանան այդան իրանց գերեզմաններին խումբ ծխան, դուք էտի համարում եք աշխատանքային օրը, շմեռելուց, արա այս սրբապիծներ! Սաղի մը ցույց եք տալու, թե դուք ես ազգի նվիրյալներն եք, թե դուք ես ազգի առաջինց կործանողներն եք, դուք տականք եք. Ես խոսքերից հետո ինչ ուզում եք ասեք, էլի լիքը բաներ կա, ես մի երկու հարց եմ կճշտեմ, կիմանամ ու հերթով դեմներդ կդնեմ, տենամ այն վաղ ինչ պատասխան եք տալու, մինչև գիտեք չճշտեմ, ես ստույգ չունանամ ինչի մասին է խոսքը, եւ այդ ամեն ինչը որդից է գալի, ինչ է գալի, այդ տվյալն էլ կճշտեմ, ես ձեր հետ հետո կխոսամ, այդ որ քեզ ձեզ թվում է թե այսօր իմ մուտքը արգելում եք տարբեր տեղեր, փորձում եք ծնողներին իրարից սենց անջատել, այդ էլ է կառավարության ծրագիրը, որ փորձում ա սենց ամեն ինչ անել, մեր ծնողների ես խումբը սենց պարարտկում ա, մեկին են կոմ, մեկին են կոմ, մեր կա ծախված համբալի բերում կցում ա, ժողովրդի ուղեղը սկսում ա հարթուկել, հերիք էլ ա, արուններս խմակ արդեն, այսքան վաղ անցել ա, հա ասում եք էսա, հեսա, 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 ինչ է հեսա, թուրքը մտել ա տուններ է տարա, թուրքը մտել ա Երևանում իրամաշնիկով, որդ կարա այդա թուրքիա հայկական ավտով, հլը գնացեք մեկնում եք, ուշկի արեք հայ ժողովուրդ, ցավները տանեմ, ուշկի արեք, ես երեք մի ժամ մնացել եմ Հերացու մորգու բակում, մի ժամվա մեջ չորսը մեքենայա մորգ մտե, ճիշտ է քաղաքացիական, չեմ ասում զինվորական, քաղաքացիական, մենակ Հերացու մորգ մի ժամվա մեջ չորսը մեքենա մտավ դիակ իջացեց, արա կոտորվում եք, դա երեխեքին տարան կրակի բերան կոտորին, ծնողներս թե դարդից են մեռնում, ընդ է կորոնայից են փրթում, արա ես ինչ եք անում, արա դուք երբ եք սկսելու մտածել ես ժողովրդի մասին, ժողովրդ հիշեք, սրանք ձեր մասին մտածող չեն, սրանց նպատակը համար առաջի, եթե մտածող լնեն, ես ձեզի սենց եմ ասում, ճիշտ եմ ասում, այս պատերազմից հետո այս դժվար վիճակում հայտնված վիճակում երկիրը իրավունք չուներ, իրավունք չուներ նման ձևով պայել իշխանությունները, կառավարությունները, ազգային ժողովի, ազգային ժողովի մեջի մարդիկ, ախպեր պտի ես մարդիկ համախմբեին, կապ չուներ ընդդիմությունա իշխանություն, պտի համախմբեին, ասին ախպեր այսօր երգիրը ես վիճակի մեջ ա, արեք սա ամեն ինչը դնենք միան, իրար ինչ ենք ասե, ինչ չենք ասե, էլ ընդե քաչալչուն, էլ գող փիսո, էլ ինչ արա, սաղ դրեք միան, մտածեք երգիրը փրկելու, ազգին փրկելու դուք ինչ եք անում, հայտո են հասկանում եք, ցավն է տանում, ուրիշ երկրներում նման վիճակներում, Գերմանիա եք օրինակ բերում ամեն անգամ, արա Գերմանիան պարտված երգիր արա դարավ ինչ, որտեվ համախմբվեցին, որտեվ մենակ Գերմանիայի կնանիկ ախպեր ջան, քանի ամիս էր, ինչքան էր, մենակ իրանց քանդած փլատակներն էին, տղամարդ չկար, իրանց փլատակներն էին մաքրում, կանայք, դուք ինչ եք անում, Ջրվեժից երեք չառաջոր կիրակի իշտում եմ, տենց օբյեկտ չկա, որ դեմը 30-40 մաշնա չլնի, ես օբյեկտատերերին բան չունեմ ասելու, այդ մարդիկ փող են դրեք, գործ են անում, եթե այսօր մարդը չեթա չասի, արա չենք ասում է, բայց չենք ասում մի արեք, թո բախտավոր լինեն, թո զուգավորվեն, թո բազմանան, արա չենք ասում մի արեք, դուք հասկսեք պրոստունես մի քիչ հարգեք, այդ որ հելնում եք, բաժակեք, վերցում ասում եք, խմենք զողված տղեկի կենացը, արա մի խմեք դուք զողված տղեկի կենացը, հարգեք զողված տղեկի հիշատակը, ձեր կատարած քայլերը դուք չեք հասկանում, որ ծնողին ինչքան եք ցավ պատճառում, խմելով չի, խոսքով չի, գործով ա, արդ նորից եմ շեշտում, ամուսնացտեք, թո բախտավոր լինեն, թո
bazmanan, toli ca aru zavac unena, nem voțor asăți voțo mer papere, hișume casmin, iotă vortov segan năsten, țanca numem sărtanț. Vați voște ca acum signal talov gâjalov gânațec. Etele ai așchi stesați, ies să înțeles bani ce masă. Signal nerecapați. În ce anem? Hima iete men scsec. Mere amen mi hugar ca voruțiun signal nerov. Sunt să hugar ca voruțiun masna kits mechena ner vor pe sen. Să co gudoc asem să zbărne signal. Lafkelni. E evident să anem ca amen aciștia. Bolor hugar ca voruțiun nere. Bolor mechena nere. Signal nere ai sens. Capat eta. Da, în șahpe, bațeți, mă stați în cahpe, meng, tu ne suca să cum martu, signal ne retăj, salut ne regăm. O duc cu zmechet canițe to, e smartic, lavă zgani, dar ce se asume, morecan, sunt ce sa, morecan, mi-a țănog, ai sunt ce dardiți, ce țaviți, ce vârștiți, ci dimanul martcan sfirta. Tu terele că te meg, gâmpăt țâmpăs, anem ale. Să cale masul, care să handipum nișana că este că am ghide să eresite casem, ciunem chezniți vahna lu voșmi tesaki. E te tișmineți, besam perioadă în gax, că se țicet, că furi mare ori în chesanul, arși ce ca menea ca să vor că furi în charge. Vor hoski mi 5000 tam inch karam khrfem. Vat shkala drek jogenk el ishkanov inch karan khrfenk. Mek el anpayman amozvats elnenk vor et gone et khfuri hasats phogere chi et alu dzezi parkeva vchara et alu a hoski zenki. Arch chka imanam zenke karnelu enkan k khrfem. Enkan khfur ktam sen shochik chi hasni fra. Ait can căfur că ta. Pe bugen călățeng. Pe bugen căfurov călățeng. Căfur imaror în checanu. Duc ghiș ce e cara. Duc uriș mătațe lui banciune. Duc că sorgone mătațe în ceane că se rehechi arțe luțec. Duc derelec în cec hosum, în cec asum. Ceștia țavă tanem turcă gâjâma mervera. Vorovete vierfor men kinu sunakan in paterazmum, men khachtetsink, men gorra, men kinkan, men sirmen, ce haire vasulara, men haire zgidesov, keren kara, men gidesink, ce karan kanen, kesenk, men kenen kara, turki yersun tari zimvav. U eto i ka vira revanș narec, iar ke voci seranț, aranț seranț oknuțane, ti aselem, u aseluiem. Turk zimvav, turk zeznic helok helav, zimvav eka vidara snarec. In ce care este ca tu gone iersun tari, tu ceik mătațum, e cara valuțum, tu ceik mătațum. Aia, George, media hangar, ce mătațe, când trumem, vor ies seranț asumem, neranț ce masum, neranț ele masum, seranțiți arăci, e neranț în gărpe, cerpe. E te neranț gărpaș, cerpaș, cel nei, neranț mi caniban, avel seranț, că nei, gone seranțițe, că pata scane, că pahangei, ca să-i mentez ca nare link, ba duc în ce caram. Aranț rup suie carnă, are sui pohare, da, nu taciu arnei, ca atâsa arnei, care au octa gorț vereti. Suer nara cahi când inș brelo ca inșa zere marcai nățelele, șarș copii garaj na suerov. Îți o vec du cara. Sui pohare în care ai carnei ca anotaciu ne le aș fi că sui poh în cane ta tot anotaciu carnei. Inș areți. Cara suna ca neri mina mi-o tisnare ad neri arac. Ha? Ce aș fi tot? Inș aric. Ce gidesc chi sa agure sra nera nen, că lângă cum mică ceasul. Dar hei, batonoia nura! Ura gean de gve! Chi ce sra nen, țara ce mega vor nerit smec na e? Până în nahara na idea na se țin ca sunt carțul în bolor nerit că pate jvem bolor mega vor nerit se țin ahos. Ia hos că e nemas. Ce cascațe! Asi cartul meu s-a amenat, vei revii o rachită, s-a anhos.
Esa ia patejvela. Ba ura ba khichek patju. Շնորհակալություն, որ գոնե արդեն նոր ծնողը հայտնեց, որ ճիշտ է, ես երեկ վճռաբեկ էի մտե Վահանյան իշխանի հարցով, ուզում էի տեղեկանայի, տեսնայի ինչ ընթացք է, այն էլ լավ, ասեցին այսօր արդեն կալանավոր են, շնորհակալություն ենք հայտնում հոգաճապ, որ գոնե այս մի հարցում կատարեցիք, ճիշտ է, մի քիչ շատ երկար տևեց, բայց գոնե արդյունքը տեսանք, որ կատարվեց, տեսեք, համ չարացներդ եմ ասում, համ արացներդ եմ ասում, այնինչ չի որ մենակ մի հանքի կլնգում եմ, չէ աղբեր, ճիշտ քայլ արեք, մենք էլ ասենք ես ձեր ցավը տանեմ, բայց եթե դու ոնց նայում եմ, տեսնում եմ ձեր կատարածները սենց կրուգոն վերխում, սենց անիմաստ, անհիմն, սենց աբսուրդ, սենց ինչի՞ չեք անում, հայ ազգ, իմ ազգ, ուշքի գալապեք, ես կարծում եմ, իմ ազգի, են թասիվով, նամուսով, իրոք ավանդույթներ, արժեքներ ներկայացնող մարդիկ, որ իրանց համար ես ամեն ինչը, նենց պրոստը խոսքեր չի կամ պրոստի վիճակ չի, այլ իրականում այդ մարդիկ մեր հետ մեր ամեն ինչ կիսում եմ, կարծում եմ այդ սեպտեմբերի 21-ի շքեղ տոնա կատարությանը ուղղակի չեն մասնակցի, կարելի է դա ընդամենը բոյկոտել, կարծում եմ չեն անի, իսկ եթե փորձեն շարունակեն անել, ես ասեցի ինչ կանենք, ես չեմ մենակ, մեր ծնողներով, այն ծնողներով, ում այսօր երեխու արունը չի չորցը, դուք հրավարություն իրա հիշատակ են, չէ, բաբշե, արա, խպնվել եք լրիվ, ժողովուրդ ջան, խնդրում եմ բոլորիդ, այ ես մի հատ էլ բան եմ, ուզում ասեմ, պրոստս ես կաղո ես հասացովոս ինչ-որ, բայց լավ, դենց շատ չակերտները չեմ բացի, որ համ թշնամին չլսի, համ էլ հետո ստեղ չլ, ես այսօր քանի օրա, չեմ ասի, որ տարածքի, ժողովուրդ ջան, այդ իրոք պետք չի ասել. Մեր սահմանամերձ տարածքներից մի տեղ շատ խիստ կարիք կա կամերաների, չեմ ասում, նայեք հիշեք, չեմ ասում. Ես ընկած փող եմ մանգալի, որ այդ ապրանքներ առնեմ, տանեմ այդ մարդկանց տան. Այսօր ես անգամ Սփյուռքի հայության հետ, ճիշտ չեմ ասում, են մեծահարուստների, չէ, իմ ընկերների, խնդրում եմ, ասում եմ մի բան արեք, դա անհրաժեշտ է, կարևոր է, շատ կարևոր է, մեր երեխեքի համար է կարևոր, որովհետև այդ հատվածներ, որտեղ որ դրանք պետք է տեղակայվի, հիմա խոցելի հատվածներ է, պետք է դա շուտ անհրաժեշտ է, շատ շտապ, որ այդ ամեն ինչ արվի, տարվի, տեղադրվի, որ մի քիչ այդ կոմից հանգիստ լինենք, ես ուրեմը, ձյետը այդ ամենիշնել, այս մարդիկ, որ գրել են շատ, ձենց ասել եմ մակսիմալ կարակ, իշխան կարակ, սենց մեղմ գրեք, սենց մինիմալի մեջ, որ հերիք ծնի, բայց զաշկալի չանեն, մարդիկ գրել են, ուղարկել են, թիվ եմ թամինը կազմելա, ձյետը 906,000 պլուս մի 20,000 էլ շտեկեր մեկեր ռեսյան է, ոչ մի 926,000, ես այսօր երորդ օրնա, չորորդ օրնա, էլ ուր ասես չեմ զանգում, էլ ուր ասես չեմ խնդրում, Սփյուռքից էլ եմ խնդրում, մարդիկ չեմ վստահում, ասում է այդքան ղրգինք, ինչ արի, ուր ա ղրգածներս, չեն էլ հավատում, Սփյուռքն էլ ա երես թեքե, ասում է այդքան ուղարկինք, աղբեր, ինչ այլ է, ուրա, ասում եմ ուրա, էն հարդ ուր Աղաբեկյանին պահեստում ա, ինչ անեմ, ոչ եմ էտա տպեմ վեց եմ ձեռից, չնայած տեղեկավ պտի ետել անենք, չնայած արդեն շուտվանից է դրանք արդեն մակնած կլնեն, որ դե ինչ ունեցել են պահած, հարց հետի չի, բայց այսօր Սփյուռքին խնդրում ես, ասում ես ցավը տանեմ, նայեք լի ինչ թվի մասին եմ ասում, 926,000 կոպիտ, 900 կոպիտ, միլիոն, հա, շատ չուտ, մի միլիոն փողը, այսօր ես չեմ կարում ճարեմ, ոչ մեկից,
Ha, անհատներ կան, ասում ախպեր, մի 100 դոլար ես կտամ, ես կտամ, բայց էդի հարցի լուծում չի։ Բայց մենք այսօր ես հարցի համար չեն կարում, բայց Ալենը կարում է, թե տժժ ախպեր։ Արա այդ փողերից այդ մուտքի փողի կեսը տայր, այդ այդ հարցը կլուծենք, արա այդ։ Մենակ այդ մուտքի փողի, այդ 4000 նոց մուտքի փողի 2000-ը տայք, եթե այն կետ աբրանքը կառնենք, կտանենք, կտայինք, կտեղավորենք, սաղ տղոշտի, կոնե մի տեղից մի քիչ արխային կլնենք, կոնե գիտվանենք, կտուսը, հե՞, թե կայֆերդ կպակասեր են հետի են, ոնց էր են հետի նով են, աներձակը, հա, այն որ ասմա չտեսակ պատից կախ, տեսակ դոշից կախ, այդ խիշները կդրվի, յաման լավա եկակ վլաստ էլի, դուք մեկա, իշքան էլ ֆինանսապես, չգիտեմ, դզվեք, դուք մեկա, հոգեպես, դուք հոգեպես, ամենա, են քյասի աղքատ մարդն եք, որտև դուք չունեք, այդ ինչ որ ասեցի, դուք չունեք, դուք ոչ հոգի ունեք, ոչ սրբություն ունեք, ձեր հոգին ծախել եք փողով, որտև ձեր սրբությունը փողն է, ձեր պաշտամունքը փողն է, ոչ թե ազգը, դուք թքած ունեք թե ազգի վրա, թե ազգի հետագայի վրա, ձեր համար երևի ինչքան շուտ էս ազգի այն վերջի էջը փակվի ու էս ազգը վերանա, այնքան դուք ավելի շուտ լավ կլնի ձեր համար, որտև ձեր գործերը, ձեր կատարած քայլերը ցուսատալի է ամեն ինչ, ինչ որ նոր ասեցի, այ դրա մասին մտածեք, կանգնացեք լուրջ խնդրի առաջ, գոնե առաջնահերթ զինվենք, գոնե առաջնահերթ ամեն ինչը կատարենք, էս անենք, էն անենք, դրել եք հայ տոննակատարություն, դե արեք, թո ամսի 21-ը գա կտենանք իշքը, դե դուք բախտներդ փորձեք, հերոսների հիշատակ եք հարգում, դուք հիշատակ հարգող եք, դուք ապշեսկի, դուք ձեր ողջ մնացածին չեք հարգում, դա դուք զովաս տղու հիշատակ հարգող եք, հարա ոչ չասեմ, հիմա որ ասեմ դիշով կա, մի 5000-ով կպրծնեմ, տարիքներից ամեն չէ, այդ դիշով կեք, 5000 փող ունեմ, ավել չունեմ, գցեք բրնեք, հետ է եղաց ես, կարամ տա մեզ դիշովքի իմա։ Հա, մի այդքան եմ ես ուզում, մի ինգ է դու կտաս, երկու ատաս, հատ են ռուբոյս կոմիս դիշովքի, խնդրում, որս, լավ մնացեք, ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, էլի, ուղակի խնդրում եմ, էլի, ուշքի գալա պետք, հավատացեք, ես ամեն օր փորձում եմ, ես ինչ կա, ճիշտ է, ամեն եթերից հետո վայրը հաշտվողներ, նորից եմ ասում, չեմ ուզում, հարց չկա, ես միշտ ասել եմ, ասում եմ, այդ վատ բան ասող, տեղս գիտես, ամեն ինչս գիտես, արի, տես, երեսիս կայնա, ասա, դու ես մարդն ես, մի գրեք էլի, այդ դուխտեք, գրում եք, լավ եք անում, գրեք աղբեր, գրեք, ինչքան ուզում եք գրեք, բայց ընես չի, որ դուք տրանով ինչ-որ ինձի վարքաբեկում եք, ես չեմ վախում ձեր խոսքերից ու առավել ևս ձեր այդ գրասներից ու այդ ամեն ինչից, ազգցողը ազգնում, անազգցողը մեկը ինչքան էլ ուզում ես գլուխը ասես դախ կցրա, որ մտնի, մեկը չի մտնում, դու բան, ինչ անես, բայց ես հույսս մեկը չեմ կդրում, իմ ազգը, ես հայ եմ, իմ ծնողները հայ են, ես ստացել եմ հայի ավանդական դաստիարակություն, ես պաշտում եմ ու սիրում եմ իմ ազգը, սրտից խոսքեր չեմ ասում, հորը սարև եմ ասում, աղբորը սարև եմ ասում, նայք ինչ եմ երդում, Արմանից տանգի շատակում, ես իմ ազգը սիրում եմ, բայց ճիշտ է, տենում եմ ես ամեն ինչը, ազդում եմ ես, արթայնանում եմ, ես ժողովրդի անտարբերությունը ինձ սպանում է, ես ամեն ինչը ինձ ջարդում է, բայց մեկ ասում եմ, ինչքան կարելու եմ ես
իմ պայքարն անելու եմ, ես փորձելու եմ իմ առաջնահերթ խնդիրներից մեկից մեկը, որ մեր ժողովրդին վերջապես այս ուրացած վիճակից արթնացնես, այս քնած վիճակից արթնացնես, այս ռոզվի ակնոցներ իրանց աչքերից անես, որ իրանք իրականությունը տեսնան, այդ իրականության հետ շփվեն, բայց մի հատ բանից եմ ենակ վախում, որը ասել եմ, մի հատ էլ եմ չեմ ալարում, մի հատ եկ ասեմ, ցավները տանեմ, հավատացեք, մեր դուրը չոքելա, ձեր դուրը թոչ չոքի ես ցավը, հենց չոքեց կզգա գլխների կտակ կասեք, արա մենք խի վախտին ես մարդին չլսանք, ես մարդ չլսանք, նայք պրոստ ուշ չլնի, ամեն օրը, ամեն ժամ, ամենվա, ամեն վարկյան ես որ հաշվի վրա եմ, մեր համար այդ հիմա լրիվ սենց այն հաշվարկը, որ Յայսյան Յայսյան, Ես պետք է փրկվենք, շարունակենք ապրել, շարունակենք պայքարել, ու պայքարել միայն պայքարով։ Բայց նայում ես սենց, կողերդ նայում ես, հելնում ես փողոց նայում ես, ինչ ա կատարվում, մարդիկ իրանց հոգսով առօրյայով, հասկանում եմ այդ սաղ, սաղն էլ տուն եմ պահում, սաղն էլ ընտանիք եմ պահում, սաղն էլ երեխային կերակրում, ինձ չի, որ մեր երեխեքը հաշ չեն ուզում ուտ Երեխեքն էլ են ուզում հաց ուտեն, բայց մենք չենք է դրա մասին, ասում են, ոչ, յոլա գնացեք, այսօր մի բանը ավել, մի բանը պակաս, յոլա գնացեք, այսօր ավելի գերխնդիրներ կան։ Հիմա ես էլ ելնեմ այդ ամաստեմ իմ հին գործին, ասեմ դե ախպեր, հիմա ինչ կորցրել եմ արդեն, սյո արդեն կորցնել, ունս կորցրել եմ, հա, սաղս այսենց քաշվեն գրաղ, ջայլա միպես գլուխներս կոխեն կողները, ասենք աղբեր դե իմա սյո էլ ինչ պտի, ոտենց մի ասեք, այս շատ եմ լսեմ արդիկ ասպան, աղբեր դե իմա ինչ անեմ, հիտ, բավ անի, երկրին դրները բացել են, թուրքին ասում եմ բարով գակ, մեր գլխի վրեն գակ, ու դուք ասում եք պամենք ինչ անենք, դուք հասկանում եք, որ թուրքը կյանքում մեզ աղբեր չի կարալին, մոռացեք այդ միտքը, որ կարակ դուք թուրքի հետ աղբերություն անեք, իհարկե ասել եմ հետի, մի անգամ շուտ ասել եմ, եթե ես մատաղ սերնդին սկսեն, ես իրանց ես ուսումնական ծրագրով, հիմա են եկեղեց ու պատմությունը մծրել են էլի առարկա, թե էլը հանացա միջև հիմա, ես շտասեց իշկան վաղթը խաբարը չեն դվրոցում միջը, որ եկեղեց ու պատմություն են հանում, դե բնականաբար, որ մեր եկեղեց ու պատմությունն անեն վաղնեն բավշե, մեր պատմությունն էլ հայազգի պատմությունն է կջնջեն, մի հատ սերրական դաստիրակության առարկա կդնենք, ու սկսեն ես երեխեքին սերրական դաստիրակության առարկայով մեծացնել, որ վաղը մեսօր ես երեխեքը չի մանան, ապշե, ով ա եղե, ինչ ա եղե, ոնց ա ելե, թուրքն ով ա ելե, չգիտեմ, նժդեն ով ա ելե, սիկը մարդիկ լնեն գիտելիքներից զուրկ, մենակ սովորեն սերրական դաստիրակ, սաղիր սարքել են սենց, բայց չէ, մեր սերունդը լը թութութու, մեր սերունդը պահմալ է, որ ամենչ, բայց հեսա մեզանից հետո է ամենադեժվար պահը կալու ես ազգի համար, համար նորից եմ խնդրում, իմ հայ ազգ զարտնի ուշի արի, այդ ամեն ինչը դրեք միյոն, էլ չսկսեք ասել, հներ, նոներ, արա, հների տիրոշ, բերների, նորերին էլ հետը, ծավները տանեմ, դրանց դուք մտացեք, մենք ոնց պտի ես վիճակից հելնենք, ոչ նրանք են անել, ոչ մենք, ժողորդնա, ասմ էր, ասմ է չէ, ժողորդնա չէ ես երգրի տերը, ժողորդնա չէ իրը տեր, առախպեր արեք կայնեք ձեր երգրին տեր, կայնեք դուք ինքները ձեր տանու տեղին տեր, հույս չդնեք ոչ մեկի վրա, ոչ մեկին պետ էլ չեք, սաղնել թեքացնում են մեր հայ ազգի վրա, բայց ազգ, գոնե դուք իրար վրա, այն որ ասեցի, ժողորջան, այդ մահապատիժ է խոստ, վճիրը որ կացել եք, դուք ձեր վճիրն եք կացրել, ուստ չեք հասկացել, քանի շուտ է, հետի կանգնացրեք, մնակ բարով, �